Վերջին տարիներին շատ քաղաքներում և բնակավայրերում հաճախ կարելի է տեսնել փողոցային առևտուր՝ մարդիկ իրենց գյուղամթերքները կամ տարբեր սննդամթերքներ են վաճառում հենց փողոցների եզրերին։ Թեև դա որոշ մարդկանց համար եկամտի աղբյուր է և գնորդների համար մատչելի գնումների հնարավորություն, սակայն հաճախ առաջանում են նաև սանիտարական խնդիրներ՝ փողոցների փոշին, անցողիկ մեքենաների արտանետումները և բաց տարածքում վաճառքը կարող է բացասաբար անդրադառնալ սննդամթերքի մաքրության վրա։ Փողոցային առևտուրները ըստ կարգի արգելված են, քանի որ էդքան մեքենան կանցնի։ Մանավանդ փոշի եղած ժամանակ գարունը, տնինգը փողոցներուն վրա էդքան միրգը, էդքան թեկուզ և ապրանքը կսկսեն ծախելը, էդքան մեքենաները կանցնեն ու թոզը, անձրևին տակ մնացած էդ ապրանքը, ինչքան մեծ վիրուսներ կբերեն հետը, որ մարդիկ կառնեն սնվինգը։ Չի կարելի, պէտք է էդոր համար հատուկ կոմիսիա հետաքրքրվին էդորով, որ ժողովուրդը առանց ցենե վիտամինով հարուստ ոչ մի ապրանք չկա, ոչ մի միրգ կամ ոչ մի սնունդ չկա ուտելու համար։ Նույնիսկ էն բույսը, որն որ հողի մեջ ենք, արդեն մենք արտադրենք, էդ բույսը պիլա սաղ ուդաբրենիու, քիմիայու, չգիտեմ ինչ է։ Բայց միթե չի կարելի ժողովրդին տերության մեջ մտնել, քիչը մեմանեն էլ, որ այդոնք արգելին հսկիչ խումբ էլ լենա, տանին փակ տեղերը ծախին, չի կարելի փողոցներուն վրա ծախել էդ ամեն ինչը։ Մենք շուկա ունենք, շուկան տարտակ է։ Բարեխիղճ մարդիկ մե հոգի մե ըստ ինձ որ շուկայում կաշխատի, մնացածները սաղ տնինգը խանութներուն դուռը, փողոցներուն վրա կսկսեն ծախելը։ Չի կարելի, նորից կսեմ, էդիկ մեծ վնաս է ժողովրդի առողջության համար։ Հատկապես անձրևոտ կամ ցեխոտ եղանակին իրավիճակը ավելի բարդ է դառնում։ Վաճառվող ապրանքները հաճախ դրվում են անմիջապես գետնին կամ ոչ պատշաճ պայմաններում։ Այդ պայմաններում սննդամթերքը կարող է հեշտությամբ կեղտոտվել, ինչը վտանգ է ներկայացնում մարդկանց առողջության համար։ Բացի այդ, փողոցներում առևտուրը երբեմն խոչընդոտում է նաև երթևեկությանը և ստեղծում անհարմարություններ անցորդների համար։ Ես էստեղ հետ չեմ, ինչ որ ասեմ, էդիկ մե ինձի համար կամ ժողովրդին համար կրնամ ասել, բայց էդոր համար մարդ է ելնեն, որ ասեն դե չի կարելի, ժողովուրդ ջան, իստեղ թոզ, իքին, թոնի իքի տակ չի կարելի։ Պազարը շինած է, пожалуйста, թող էսան մաքուր, տաք, նստին վաճառեն։ Իստեղ հեչ մետեղ եմ համարյա այս ման իք չկա։ Իքի մեջ ուլիցաները կարելի է ման բան ծախել, կանաչեղեն, ասենք, միրգ է, բան է։ Չէ, քուրիկ ջան, շատ սխալ է։ Նման դեպքերում կարևոր է պահպանել սանիտարական կանոնները և ապահովել մաքուր ու անվտանգ վաճառքի պայմանները։ Հաճախ փորձում են կարգավորել այս խնդիրը՝ առաջարկելով հատուկ շուկաներ կամ առևտրի համար նախատեսված վայրեր։ Այդպիսով հնարավոր կլինի պահպանել թե վաճառողների աշխատանքը և թե բնակիչների առողջությունն ու քաղաքի մաքրությունը։